Ամեն ինչ ինչ որ եղել է փաստի ժամանակ կողմ ենք բերել, այսօր սատարել հավաքականին, հրաժարականի պահանջը մնում է տեղում, հետո ամեն ինչ բերել։ Չէ, այն ակցիաները, որոնք որ առաջանում են, հաստատ է, սպասել։ 20 օր եղավ, որ մարդ չէ, ովքեր մարդուն բերեք, գցել ենք կերակը, էն սաղ ինչ որ եղել էինք ՀФФ-ն բարդենք իրա վրա, ասենք որ մարդը 20 եղավ, մարդը չէ, նոր է դա։ Ֆեդերացիայի նախագահի գործողությունը ինչպես է գնահատում, երբ խոսքը վերաբերվում է գերդրկավորներին և ակցիա։ Դուք ինչպես կվերաբերվեք, եթե ձեր ֆուտբոլ ֆեդերացիայի նախագահան հարևան երկրի երկրպագուներին ավելի շատ է տեղ տալիս, քան ձեր երկրպագուներին։ Ինչպես կվերաբերվեք։ Վրաստանը մեզի այդքան տոմս կտա, որ երթանք Վրաստանի Հայաստան-Վրաստան խաղի։ Երևանի մեջ նայեք, ավելի շատ վրացի կա, երկրպագուներ կա, քան մեր։ Միայն դա է պատճառը, որ հրաժարական պահանջ։ Միայն դա չէ, եթե դուք նոր գիտեք, նոր եք տես ամեն ինչը տեսնում, դրանից առաջ այնքան բաներ եղել, չէ, դա կատիվներ են, էլի, վերջի կատիվներն են։ Բաժակը լցվել է շուրջ, արդեն թափել է։ Սկսենք կոնկրետ մեր սև հովազներով սկսենք։ Շիրակ Ուրարտու խաղից, Կուբկի խաղը մենք Լեննագանից եկանք, 8 տարեկան երեխան մինչև ներքնազգեստը ստուգել են։ Մինչ 8 տարեկան երեխուն, աղջիկ երեխուն։ Դեղից որ այդ ժամանակվանից մենք խնդիրներ ունենք։ Խոսք տվեցին, որ կհանդիպեն երկրպագուների հետ, այն ժամանակ Կուբկի խաղի ժամանակ խոսք տվեցին հանդիպենք, մինչև էլ հանդիպենք այդ պահով։ Դրանից հետո մի քանի անգամ էլ եղել է հանդիպում։